Չեն խոսում պետության դեմ, պետությունը բոլորս ենք։ Եթե խոսում ենք ինչ-որ թերացումների մասին, խոսում ենք կոնկրետ պարագայում իշխանության եղած անձի, ուժի եւ այլն։ Սրանք տարբեր բաներ են, հա։ Պետությունը այդ իմաստով թողենք հանգիստ, պետությունը բոլորս ենք, եւ ինչ իշխանություն այնքան ապաշնոր գտնվեց, որ այդ ամբողջ մարտահրավերները պետության եւ հանրության համար խնդիրներ ստեղծեցին, խնդիրները եւ դրանց բերած բոլոր խնդիրները քաղելու ենք բոլորս, այսինքն դա չի քաղելու մենակ իշխանությունը, որը այդ ապաշնորությամբ վերելա դրան հասցրել է, հա։ Հիմա ինչ վերաբերում է մեղքի բաժնին, իհարկե բոլորս ունենք մեր մեղքի բաժին, որտեվ այն ինչ որ այսօր Հայաստանում հնարավոր է, որ անգամ վատ երազում հնարավոր չէր պատկերացնել, ինքը ինչ որ ձևով եկել է, հասել է սրան, այսինքն ինքը օդից ընկած բան չի, եւ այդտեղ ահագին բան վերարժեվորելու, հետ նայելու անգամ խնդիր կա, բայց այստեղ կա հարցի երկրորդ շատ էական կողմ, հա, ցանկացած իրավիճակում պատասխանատվության ամենամեծ բաժինը կրում է իշխանությունը։ Դուք էլ եք կրում, ես էլ եմ կրում, մեր լրագրող գործընկերները են կրում, բոլորս ենք կրում, բայց դա անհամեմատելի է իշխանության ունեցած պատասխանատվության հետ, թեկուզ մի շատ պարզ պատճառով, որովհետև ինչ որ բան իրականացնելու բոլոր լծակներն ու ռեսուրսները գտնվում են իշխանության ձեռքին, շատ պարզ է բանաձևը որպես այդպիսի։ Ինչ ունենք այսօր, այդ ինչ ունենք այսօր, էլի փորձեմ բանաձևերով ներկայացնել, հա։ Այս առաջին հատվածում ասի, որ մենք ունենք ոչ ադեկվատ արտաքին քաղաքականություն, ուրեմն տեսեք ինչ է կատարվում։ Մենք խոսում ենք այն մասին, որ չեն լսում վերլուծական կենտրոններին, հա, Սուրենը խոսեց դրա մասին, որ չեն լսում անհատ էքսպերտներին, ժողովրդ սեփական արտգործ նախարարությունից էլ ոչ մի հետադարձ չունեն։ Ես երբ որ հիշում եմ Ստեփանակերտի վերածննդի հրապարակում արված հայտարարությունը, Արցախը Հայաստանը եւ վերջ, ես որևէ կերպ չունեմ այդտեղ պատկերացում, որ այդպիսի հայտարարության խորհուրդ կարող էր տալ արտգործ նախարարությունը։ Այսինքն արտգործ նախարարությունը հանդես է գալիս, հետո լավ, վատ, միջին, շատ վատ, սրբագրողի դերում։ Երբ այդ սրբագրման ականջները դուրս են գալիս, դա բերում է որոշակի մեղ բարոկտագործենք բարկության արտգործ նախարարությունը թաքնվում անորից։ Հասկանում եք, այսինքն մենք ստեղ ոչ միայն գործ ունենք խնդրի հետ, որը վերաբերվում է իշխանություն եւ իշխանությունից դուրս, մենք այստեղ գործ ունենք խնդրի հետ, որ ինստիտուտները որպես այդպիսին չեն աշխատում, ու ոչ թե նրա համար, որտեղ չեն ուզում աշխատեն, չգիտեմ, կամ իմաստը չեն ուզում աշխատի, հա, բայց այսօր ստեղծած է իրավիճակ, երբ որ անգամ այդ ինստիտուտների կուտակած փորձառությունը, ես ես հիմա բերեմ շատ պարս ու շատ թարմ օրինակ, երեք, երկու անգամ, մի անգամ ուրեմն արտգործնախարարի իր կոլեգայի հետ, Բուլղարիայի արտգործնախարարի հետ ունեցած հանդիպումից տրված ասուլիսի ժամանակ, հիշում եք այդ ասուլիսը, եւ երկրորդ անգամ ուրեմն արդեն արտգործնախարարության հայտարարությամբ, որը վերաբերում է չմիավորման շարժման կազմակերպության ընդունած փաստաթղթերին, շատ փոքրիկ մի հատ հղում, հա, մեջբերում էսպիսի։ Ուրեմն Արցախի ժողովրդի անհետարելի իրավունքները ազատորեն որոշելու իրենց քաղաքական կարգավիճակը առանց սահմանափակման եւ հարկադրանքի, ազատորեն ապահովել իրենց տնտեսական, սոցիալական եւ մշակութային զարգացումը։ Մեզ ես մի հատ պարզ հարց եմ տալիս, այս նույն արտահայտությունը նույն ձևով երկու տեղում էլ նստած է։ Բուլղարիայի արտգործնախարարի հանդիպումից հետո ասուլիսում հայտարարության մեջ ԱԳՆ-ի նորից կրկնում եմ տնտեսական, սոցիալական, մշակութային եւ վերջ։ Մենք Արցախից մեր պատկերացումը, երազանքը եւ ակնկալիքը նայա, որ Արցախը այս երեք ուղղությամբ իր զարգացման ապահովման հարցը լուծի։ Միա՞ն դեռ ձեզ այդ հարցը տվեք, ընդհանրապես միայն այս երեքը, եւ սա ի՞նչ է։ Սա վրիպակ է, այսինքն վրիպակը լինում է մեկ անգամ, վրիպակը լինում է օրինակ բանավոր խոսքի մեջ, հետո փորձում են դա ուղղել, բայց երկու անգամ գնում է գրավոր տեքստ այս նույն արտահայտությամբ։ Հերթական անգամ հարցը տամ, մի հատ փորձեք ավելի լայն կոնտեքստով նայել ու մի հատ փորձել հասկանալ այս ինչի ծիծեռնակը կարա լինի։ Եվ հարց երկրորդ, հա, ռիսկերի գնահատման ինստիտուտը աշխատում, որևէ մեկը կամ խումբը կա, որ
այդ կարգի բարձրաստիճան պաշտոնյաների պարագայում, ինչպիսիք վարչապետներն, արտգործնախարարն է, մի հատ օրինակ այդ տեքստի վրայով անցնում է, կոլեգիալ, եթե շատ ավելի լավ, եւ ասում է, գիտեք, ստեղ ռիսկեր կա, ժողովուրդ, սա կարա մեկնաբանվի, ոչ թե ներսում, օրինակ, մեզանից որևէ մեկի կողմից, մենք չարիքի փոքրագույնն ենք, որ սա կարա մեկնաբանվի եւ հետը բերի, չգիտեմ, էս պրոբլեմները։ Ընդամենը 3 ուշ հրապարակված, Կոմերսանտին տված վարչապետի հարցազրույցը։ Մարդը պապ թագավորին վերջապես հանգիստ թողեց, միգուցե այս դրական լուրն է, հիմա անցավ Իսրայել օրին։ Իսրայել օրին նենց անցավ մեր այսօրվա զրույցում, մեր փորձագետների, կոլեգաների մոտ, հա, եղել է մի հատ հատված ընկալման, ինչ է նշանակում դրսից տղա բերել տարածաշրջանում քաղաքական առուցել դրա վրա։ Հիմա վարչապետը ողջ լսարանին ուզում է համուզի, որ ռուսների այս տարածաշրջանում ներգրավվածության պատճառը, առիթը, մեղավորը, դրդողը, հրահրողը, չգիտեմ, հրավիրողը, այդ մենք ենք, վերանից բխող բոլոր հետևանքներով։ Մի հատ պարզ հարց է առաջանում, էլի, ընկեր ջան, ինչի համար։ Ասենք հիմա ով է քո լեզվից քաշում նենց, որ դու այդ հարցը բերես այդ կարգի օրակարգ ու դու դրանով ինչ ես ուզում շահես։ Ինչ դիվիդենդ ես ուզում ստանաս ոչ քո անձի համար։ Որ օրինակ կլինեն ինչ որ, չգիտեմ, հարյուրավոր, գուցե հազարավոր։ Մեր հայրենակիցներ, որ տանը նստած հեռուստացույցի մոտ գինու կամ, չգիտեմ, սեղանի շուրջ, արա մեր վարչապետը զիլա, հələ Իսրայել օրի էլ գիտի։ Հիմա դրանից դուրս ինչ ակնկալիք ունեիր այդ մարդուն շոշափելուց այդ կոնտեքստով։ Ռուսների շահին նպաստեցիր, թուրքական շահին նպաստեցիր, պարսկական, իրանական շահին նպաստեցիր, տարածաշրջանում քեզ ուժեղացրեցիր։ Հիմա ես կարամ թվարկեմ ինչեր բերեցիր, չեմ ուզում։ Որովհետև այդ դեպքերում էլ դառնում է, որ այդ ինչ-որ մի բան ասելուց կամ թվարկելուց, հիշենք մի բան, հա, ոչ մեկիս խոսքը փակ չի, այդ թվում դրսի համար։ Հետևաբար մեկը նստել էր մի հատ այդ ռիսկը գնահատել էր Իսրայել օրին հիշել է ինչ ա բերում։ Նույն օրվա մասին ենք խոսում, տեսեք, երեկվա։ Մեկը նստել էր այդ ռիսկը գնահատել էր, որ արտգործնախարարի մակարդակով, որը 2 անգամ մեսիջ ա ուղարկում աշխարհին, որ անհամացապ զիջումները ընդունելի եւ ընկալելի չեն, Նյու Յորքյան հանդիպումից հետո համանախագահներով իր կոլեգայի հետ եւ ընդամենը երկրորդը վերջերս։ Եվ այսօր նա խոսում է Արցախի զարգացման մասին տնտեսական, սոցիալական ու մշակութային համատեքստում։ Ինչ ենք ուղում աշխարհին։ Մի օրվա մեջ 3-24 ժամվա ընթացքում այս 3 բանը եղել է, 2-ը դուբլով արտգործնախարարինը եւ Կոմերսանտը վարչապետով։ Նույնց եմ կրկնում, ինստիտուտները չեն գործում։ Մենք բոլորս տեսնում ենք աշխատանքի գնացող մարդիկ, բայց իրականում ռիսկերի գնահատման, արտաքին քաղաքականության պլանավորման, եղած իրավիճակին արագ արձագանքի, թշնամու եւ այլ գործողությունների հետ կապված սցենարային մշակումների ոչ մի բան չի գործում։ Մարդկանց տեսնում եք աշխատանքի գնացող, բայց ոչինչ չի գործում։ Մեկը նստեց հաշվարկեց, եթե Ադրբեջանում ներքաղաքական իրավիճակը սրվում է, ոչ Էլի Բեկվայի գնահատականի չափ, որ Ալիևը մեկա չի վախենում, ես ընդունում եմ, բայց այնքան, որ ասում է, ինչի՞ եմ թողում ծայրահեղության հասնի, բերեք ուշադրության շեղող գործողություն իրականացնեմ։ Որտեղ է իրականացնելու այդ ուշադրության շեղման գործողությունը։ Եվ սկսած PR և հանրային դաշտից դեպի աշխարհ դուրս եկող սիգնալների, վերջացած քո ներսում կոնսոլիդացիայից, երբ քո հարությունը այնքան է կոնսոլիդացված, որ ոչ մեկի մտքով չանցնի դեպի քեզ գործողություն իրականացնի, որում ես քայլ արե, եթե չասեմ, որում չես եղածը տվեք հանդե, անապատասրե, փշրե։ Շատ պարզ ու բնական հարց է, շատ պարզ ու բնական։ Իսկ այսօր առնվազն 7-8 գործոն գումարվել է սովորական ադրբեջանական ախորժակին, ընդհանուր տիրող միջավայրից եւ տարածաշրջանի զարգացումներից ելնելով։ Սա ինչ որ մեկը հաշվարկում է, եւ եթե հաշվարկում է, այդ հաշվարկած իրավիճակում, հենց այս ժամանակահատվածում հայտնվում է BBC-ի եթերում արտգործնախարարը
դարակազմիկ հարց ու պատասխանով, թե երեկվա տեղի ունեցած դեր են տեղի ունենում։ Այս սրանք են խնդիրներն են, որոնք կարծում եմ բոլորիս ահագին մտածելու տեղիք պտի տան։ Եվ ասեմ ձեզ, տխուր լուր է այս ամենչում, նաև ինչն է, քանի դեռ այդ պոպուլիզմը աշխատում է և մեր հանրությունը չի զգոնանում, ինքը շարունակելու է այդ քանդարար ուղով, այդ անդունդ գլորվող ընթացքը։ Եվ վերադառնալով ինձ տրված հարցին, մեղավոր չենք բոլորս, իհարկե բոլորս մեղավոր ենք։ Եթե այսօր դեռ մեր հանրությունում կան մարդիկ, որոնք այս ամեն ինչը չեն նկատում ու չեն կարողանում պատկերացնել, որ հարցը ընդհանրապես անձերի մեջ չի, նախկինի ներկայի մեջ չի, հարցը պետությանը ընթացքի մեջ է, երբ որ այս ընկալումը դեռ չկա, իհարկե բոլորս մեղավոր ենք։ Եվ սա է միակ բանը, որը կարող է կանգնացնի այս պրոցեսը, երբ որ ընկալումը գա, թե ինչ կարգի պրոբլեմների մեջ ենք։ Եվ սա է միակ բանը, որ թույլ չի տալիս պրոցեսը կանգնել, որովհետև այն մարդիկ, այսօրվա իշխանության թևը, իր աշխատանքը ինքը իր մեջ գնահատում է արդյունավետ։ Իմ հանրությունը երջանկանում է, ես պարկած նկար եմ դնում, իմ հանրությունը երջանկանում է։ Ես ասում եմ, որ օրինակ Իսրայել օրին հիշեցի սենց բան, իմ հանրությունը երջանկանում է։ Եթե երջանկանում է, ուրեմն ժողովուրդ, այս ամեն ինչի բառը լավը չի, բայց ասեմ, այս ամեն ինչի պատիժը շատ վատ ենք ստանալու։ Սա է ամբողջ խնդիրը։